Մերոնք GTM կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Մեր ծրագրի գործընկերը Fast Bank-ն է, շնորհակալություն Fast Bank-ին։ Եվ այսպես հարցնում են, ախր դու նորմալ մարդ էիր, հիմա ինչ ես ուզում Նիկոլ Փաշինյանից։ Ինչ ունի Նիկոլ Փաշինյանը, որ ես ուզեմ։ Ես որևէ մեկից որևէ բան չեմ ուզում։ Ես ուզում եմ, որ մեր երկրում ամեն ինչ հավուր պատշաճի ընթանա։ Եվ ես ուզում եմ, որ մեր երկրում ստեր չխոսեն։ Իդեպ ապրիլի 1-ն է, այսօր Նիկոլ Փաշինյանը գնաց Պուտինին հանդիպելու, խորհրդանշական օր է։ Կգա ու կպատմի, ես չգիտեմ։ Բոլոր դեպքերում, որpիսի մենք հասկանանք, ուր ենք գնում, մեզ պետք է միշտ հետ նայել։ Եթե հետ չես նայում, առաջ գնալու տեղ չունես։ Ինչ ունեիր եւ ինչու այսպես եղավ։ Եվ այսպես ինչու այնպես ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանը հայտնվեց Հայաստանի Հանրապետության վարչապետի դերում։ Շատ պարզ պատճառով Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած ապականման գործընթացը շարունակեցին Քոչարյան Ռոբերտը, Սերժիկ Սարգսյանը։ Բարոյազրկեցին ամեն ինչ։ Հետո որ տեսան, որ այլևս էլ տեղ չունեն, այլևս կորսված է ամեն ինչ, Նիկոլ Փաշինյանին դարձրեցին քաղաքական գործոն։ Այո, խնդրում եմ, այդ Նիկոլա Զավրերը բան, ձեզ հիմարի տեղ մի դրեք, են իր Արայիկ Հարությունյանը, որ մի ձեռնափայտ ձեռքը իբր Գյումրիից գալիս էր, սա Մովսեսի ձեռնափայտն է, եւ այլն։ Այդ հիմարությունները, այդ հեքիաթները ձեր երեխեքին կպատմեք, թորներին բան, որ ունենաք։ Չկար այդպիսի բան։ Չի եղել Հայաստանում մի իրականություն, որ բոլորը մեկ դառնան, եթե պետությունը չի ցանկացել։ Էլի հիշեցնեմ ձեզ, այդ էր մնացել, որ պետական, բժշկական ինստիտուտը կամ համալսարանը հանկարծ սպիտակ խալաթներով դուրս գան Նիկոլին պաշտպանելու։ Հանկարծ բոլոր բանկի աշխատողները, ովքեր աշխատում էին ու իսկ բանկերը Քոչարյան Ռոբերտներինն ու Սերժ Սարգսյաններինն էր եւ մնացած գործարաններինը, հանկարծ դուրս գան Նիկոլ Փաշինյան պաշտպանելու, չէ։ Այդպես էր ծրագրավորված։ Բայց ժողովրդի ատելությունը այս իշխանություններից ազատվելու ցանկությունն այնքան շատ էին, որ գնացին եւ մերժեցին Սերժին, ինչպես ասում են, եւ Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության առաջնորդը։ Սա ծրագրված էր քանզի շարունակությունը պիտի լիներ Արցախի անկումը։ Արցախի անկման պատճառները մենք գիտենք ովքեր են։ Դա Քոչարյան Ռոբերտը, Սերժիկ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ոչ կամային հատկությունները, որ վախեցավ, գնաց նստեց իր տանը, ասեց դե տղայեք պահեք։ Չուզեց կտրուկ քայլեր անի։ Եթե այն ժամանակ 20 կամ 100 հոգու գնդակահարեր Լևոն Տեր-Պետրոսյանը, սկսած Քոչարյան Ռոբիկից եւ մնացած տահակներից, ամենևին մենք այս 44 օրյան չէինք ունենա եւ այդ հազարավոր զոհերը չէինք ունենա։ Լևոն Տեր-Պետրոսյանը չարեց, նրանք հասունացրեցին ամբողջ բանակը, ամբողջ բանակային համակարգը, տեսեք, զինվորը միշտ կռվում է։ Զինվորը կռվող է։ Զինվորին հրամայել է պետք։ Բոլոր հրամայողները, եթե նախկինում էլ երկու փամփուշտ կրակել էին Վասն Հայրենյաց, դարձան շարքային ստահակներ։ Չգիտեմ, Բաղմանյան հայկազներից մտեք, Փայտիկյան արշոներից դուրս եկեք։ Բոլորը ստոր արարածներ դուրս եկան, բոլորը դարձան բիզնեսմեն։ Այո, քաղաքական իշխանությունները նրանց դարձրեցին այդպիսին, բայց եթե նրանք էլ ունենային կամային հատկություններ, մարդ լինեին եւ ոչ անասուն, ամենևին չէին դառնա այն, ինչ դարձան։ Եվ ես մեկ անգամ պատմել եմ, էլի հիշեցնեմ։ Արցախում հրավիրում են հրամանատարներին, պարզվում է, որ 20 տարի կանգ առած թեփլախոդի վրա հազարավոր տոննաներ վառելիք են դուրս գրել։ Ասում են մենք գիտենք ով է արել, տղերք, ինչ են արել, ձեզ ստիպել են, այդ փողերը լվացվել է, դուք բայց մեր կռված տղերքն եք, մեր, չգիտեմ, զորամասերի հրամանատարներն եք։ Նրանք ովքեր ձեզ հրանգել են պատասխան կտան, բայց դուք այլևս նման կերպ չպիտի անեք, սենց չի լինի։ Այդ ասողին ասում են մենք քեզ կգյուլենք։ Այդ ասողին ասում են դու Ստեփանակերտ աշկերտից չերևաս։ Այդ մեր երեխեքի հացն է։ Այդ երեխեքի հաց վաստակող անասունները հրամանատար էին մնացել։ Եվ արդյունքում
մենք ունեցանք պարտություն։ Մենք երբեք չենք կարող այսպես պարտվել։ Բայց դա էր, մենք վաստակեցինք դա, եւ դրա համար Նիկոլ Փաշինյանին հասարակությունը ներեց, քանզի շատ լավ գիտեին արմատն ինչ էր։ Մարդիկ հոգնել էին այս անմարդկային վերաբերմունքից։ Շարունակությունը սպասելիքները շատ են, ձեռքներս ընկածը քիչ։ Նիկոլ Փաշինյանի մասով դեռ կշարունակեմ խոսել, հիմա այս պահին գանք այն ինչ ունենք։ Մեկ ինձ ասում են, վայ, Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, ոնց որ նրան է պաշտպանում ժողովուրդ, որևէ մեկը իմ տեսակի չի կարող պաշտպանել որևէ մեկին։ Եթե այնտեղ կա սխալ, ես դա պարզապես բարձրաձայնում եմ։ Ես թքած ունեմ։ Դա Նիկոլ Փաշինյանն է սխալվել, Սամվել Կարապետյանը, թե Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանի նման մեկը այսօր խոսում է բարևարքությունից։ Պատկերացնում եք, դա մի մարդ է։ Մարդ դժվար է ասել Քոչարյան Ռոբերտին, չեմ էլ կարող հայեմատել որևէ կենթանու հետ։ Երևի կարիճի։ Մեր ուրեմն վիպաշխարում ասվում է, Աստված բոլոր կենթանիներին ստեղծեց, բացի կարիճներից։ Կարիճները առաջացան հողին թափված դավաճանների արյունից։ Դավաճանին մորթել են, այդ հողից, որտեղ թափվել է, այդտեղից կարիճ է դուրս եկել։ Այ Քոչարյան Ռոբերտը այս տարբերակն է։ Եվ այս մարդը ոչ ավել, ոչ պակաս, կներեք մարդ բառի համար, ասում է բարևարքություն, կանոններ, երկիր, դա այն մարդն է, ում թիկնապահները ինչ եթե բարևն իրեն դուր չեկավ, տարան մեկին արտակնոցում ծեծելով սպանեցին, հաջորդ օրը այս մարդանման ասում էր, ափսոս մեռելա, որ չմեռնել, ես իրան դեռ ասելիք ունեի։ Եվ այս մարդը խոսում է բարևարքությունից, կանոններից։ Նույնը վերաբերում է Սամվել Կարապետյաններին, որոնք այլընտրակ չեն ժողովրդի հուզումներին, ինչու։ Այս մարդիկ եւս տարիներ շարունակ այդ Քոչարյան Ռոբերտների, Սերժերի, դաշնակ պարագլուխների, ովքեր որ ասма մեջ կերել կողքման են եկել, նրանց հետ հավասարապես մասնակցել են մեր պետականության կործանման գործընթացին։ Այստեղ է խնդիրը։ Երբեք չեն բարձրաձայնել, թե այս ինչ եք անում։ Նրանց դա չի հետաքրքրել, իրենց բիզնեսը, իրենց հնարավորությունները, իրենց անելիքները։ Եվ ըստ այդմ այդ բոլորը նպաստեցին, որ Նիկոլ Փաշինյանի նման մեկը գա այս երկրի վարչապետ։ Լավ, եկավ։ Հիմա ես զարմանում եմ բոլոր այն կծնվողների վրա, որ ուշագնաց լինելով ասում են, Նիկոլ ջան, չգիտեմ, էսը տուտեմ, այնը տուտեմ։ Այն մի Թաթոյան էլ կար, էսը տուտեմ, այնը տուտեմի հետ կապված ասեմ էլի։ Քոչարյան Ռոբերտը, որ այս երկրի համար մեկ դավաճանն է եւ Թալանչին, երբ ձերբակալվել էր, Արման Թաթոյանը կամ Արմեն Թաթոյանը, Արմեն էր չեմ հիշում, արհամարանքի արժանի մարդ է, անկախ թե ինչպիսի գրագիտությամբ է այսօր փորձում ճամարտակել, ընդամենը սրան հետաքրքրում էր, թե ճիշիկ անելու գործիքը Ռոբերտ Քոչարյանի ինչ հաճախականությամբ է ճիշիկ անում, մարդու իրավունքների պաշտպան լինելով։ Այս երկիրը թալանա դժբախտություն բերած մարդու հանցանքի մասին նրան ոչինչ չէր հետաքրքրում, ասում էր մարդ է ու հաճախամիզությամբ է տառապում։ Այս է Թաթոյան եւ մնացած Թաթոյանները խայտարակ պատմություն է, խայտարակ իրականություն ունենք, բոլորը մեկը մյուսին արժեն, այսպես կոչված ընդդիմադիր դաշտ կոչվածը։ Հիմի գանք Նիկոլ Փաշինյանի կերպարին։ Նիկոլ Փաշինյանը պիտի իմանա մի բան, չգիտեմ ով է այս մարդուն ասել, որ եթե դու, հիշում եք այն հայտնի կտորը երկինք ֆիլմում, Թորիկն ասում է Գրիգոր աղան կովի պես կանաչի կուտեր։ Ով է ասել, որ եթե դու կովի պես կանաչի ուտես եւ գրճացնես, ժողովուրդը քեզ կասի, օխ, դու մեր Աստվածն ես, դու մեզանից մեկն ես։ Ժողովուրդը չի լափում, ժողովուրդը ուտում է, շատ հաճախ ուտում են իշխողները։ Ով է ասում, որ ես չպիտի բարձրաձայնեմ, որ այդ հակաէսթետիկ ու հակահիգենիկ պատկերով մարդկանց մեջ չեմ մտնում։ Ով է ասում, ով է ձեզ մոլորեցրել,
որ որևէ մի ապուշություն, ինչպիսին էր կրթությունը մոդայիկ է կամ նորաձև է արտահայտությունը, որ Նիկոլ Փաշինյանն արել է, պիտի ես չքննադատեմ, չասեմ, ինչ ապուշություն, ինչ թշվառություն, ինչ հիմարություն, ոնց կարող է կրթությունը մոդայիկ լինել, որ ապուշն է դա ասել, ինձ դրանց սերը չի էլ հետաքրքրում։ Բայց տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասել է, իր ասածից հետ չի կանգնել, մի ամբողջ տարի կամ չգիտեմ ինչքան ժամանակ անմեղսունակի տեսքով խոսում է կրթության մասին, կրթության նորաձև լինելու մասին, եւ մի խումբ անմեղսունակներ արդեն մարզերում Հայաստանի տարածքով մեկ խմբակներ են սարքել, կրթությունը նորաձև է վերնագրով եւ այդ խմբակների շրջանակում ծավալում են ինչ որ միջոցառումներ։ Բայց ասեմ, այս գեղեցությունը ոչ միտեղ չի տանում։ Բայց ասեմ Նիկոլ Փաշինյան, այս ժողովուրդը, կողքիդ ադրբեջանցի ժողովուրդը, ոչինչ չունի, իր համար մի մաշտոց է գտնում, պայմանական ասած, թե ով է իրենց լեզուն ստեղծել, մի նիզամի է պղծում, պարսիկ բանաստեղծ, ասում է սա ադրբեջանցի է եղել, դուք Մեսրոպ մաշտոց ունեցող երկրի ղեկավար, մեր ինքնությունը հաստատող մարդ ունեք եւ այդ մարդու լուսանկարը առաջին դասարանի դասագրքից հանել եք եւ ձեր անմեղսունակության հասնող կրթության ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը ոչ ավել ոչ պակաս ասում է ով է ասում QR կոդով կարող ենք նայել ինչ հիմարություն մարդիկ չեղած տեղը կուրքեր են ստեղծում որ ասեն մենք պետություն ենք դուք ձեր ունեցածը եւ անգամ չեք գրում եւ անգամ ներողություն չեք խնդրում ժողովրդից, որ այդտեղ սպրտում է եղել։ Այդ սպրտումը դες չի հետաքրքրում։ Այսինքն ես ինչքան եք մեծամտածել, որ կարող եք արհամարել այդ ձայնը եւ ասել կամ պատժել կամ ասել այլևս չի կրկնվի դասագրքերը, այս մասով այո թյուրիմացություն է եղել, բաց թողում է եղել։ Այդ ինչքան եք դուք ինքնասիրահարված Նիկոլ Փաշինյան, բայց չասեմ, որ այս գեղցու շուստրիությամբ ոչ միտեղ չեք կարող գնալ։ Անկախ ամեն ինչից ընտրությունը ինչ արդյունք կունենա, իսկ ես ձեզ ասեմ, այն նյութերը, որ այսօր տարածվեցին, երեք տարածվեցին Սամվել Կարապետյանի կողմնակիցների կաշառք բաժանելու կամ կաշառելու կամ շահագրգռելու հետ կապված, պատահական չեն։ Եթե հատուկ ծառայությունները այդքանը տարածել են, իմացեք, որ 10 այդքան արդեն ամբարած կա։ Եվ ուշ չի, հեռու չի այս ժամանակը, որ Նիկոլ Փաշինյանը կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կմերժի գրանցել այդ ուժեղ Հայաստանին, այ հենց այդ հենքով, եւ դրանով կավարտվի։ Մի մասը հասարակության զզված Նիկոլ Փաշինյանի անկապ ուտելուց ուտելը ես մեղմ բառ եմ ասում ձևակերպումների դուք ինքներդ կտակ հայտնի մի ասացված կա չտեսն ինչ է տեսել շարունակությունը իմացողը գիտի այս չտեսությունից զզված չեն գա ընտրության կգա մի մասա ում համար ոչ թե կարևոր է հայրենիքը այլ կարևոր է Նիկոլը եւ այդ մասսան կընտրի Նիկոլին այո կընտրի բայց շարունակությունը ուր կհասնի անգամ Նիկոլը չի կարող պատկերացնել շարունակությունը հետագա ընթացքը երկրի վտանգվելու է այս անվստահելիության այս անմեղսունակության այս տխմար արտահայտությունների այն մի օպելի վարորդ քաղաքապետի ինչ որ մարդիկ գրում են ոնց որ հղի է Սավինյանից գրող է ինձ տալի այդքան մանր եք դուք բայց ես չի հետաքրքրում որ ձեր լակոտը կմնա տգետ շնորհիվ Ավինյանի ձեզ չի հետաքրքրում բայց դուք անասունից ինչով եք տարբերվում երբ ինձ հարցնում եք թե ես հղի եմ Ավինյանից թե չէ
Այսպիսի վերաբերմունք երկրի, լեզվի, պետության, պետականության նկատմամբ ձեզ ոչ միտեղ չի տանի, մեզ որևէ տեղ չի տանելու։ Այ իմ խնդիրը սա է, որ ես անընդհատ պիտի բարձրաձայնեմ։ Գանք Նիկոլին խփողներից, դա էլ պատճառ ունի։ 18 տարեկան, այն որ իբր փորձեց խփել, ես ձեզ մի բան ասեմ, հատուկ ծառայությունները, ԱԱԾ, մի հատ ակաժներները սրեք, ձեր գործն էլ շան գործ է, ավչարկի պես, որ զգաք, լսեք, պատարակի, ենտեղ պատարակում մարդիկ կային, մարդիկ, ովքեր երբեք պատարակի չեն մասնակցել, այդ ոնց էր այդ օրն այդտեղ էին, դա նշանակում է մի բան, այն որ Նիկոլը պիտի գար մի ժամից արդեն նրանք գիտեին, այ դուք ձեր մեջ մի տվեք առեք, այդ ոնց եղավ, որ այնտեղ մարդիկ կային, որոնք խաչակնքել էլ չգիտեն, խաչն էլ չգիտեն, ինչ է, Աստված էլ չգիտեն, ինչ է, բայց այնտեղ էին, եւ այդ երկու երեխեն ինչ որ քայլ արեցին, դրանցից մեկին բաց թողեցին, մյուսին բռնեցին, բա Նիկոլ Փաշինյանը, որ գեղցի չլներ, հիմա չեր ասի, ես այդ երեխուն ներում եմ, երևի իրան շեղել են, չբռնեք, այդպես կհայտարարեր, այն կնոջ հետ խոսեց այնպես, ինչպես չպիտի խոսեր, անկախ այդ կնոջ պահվածքից, անարդար լինելուց, Նիկոլը իրավունք չուներ այդ կնոջ հետ մետրոյում այդպես խոսել, Նիկոլը ոչ ոք է, որ այդպես խոսի, իրավունք չունի, իր պաշտոնի, իր դիրքերից այդ տոնով խոսի, հետո ներողություն խնդրեց, այս լակոտներին կներեք, պետք էր ուղղակի ասել, բաց թողեք, ես ներում եմ նրանց, եւ ոչ թե վայ, իսկ ինչու են նրանք փորձում, որովհետեւ տեսնում են, որ Նիկոլ Փաշինյանը կարող է, չգիտեմ, իրեն դնել, չգիտեմ ինչի տեղ, մի կթալ վերցնել ու ճաշ ֆրթացնել, մի, չգիտեմ, կանանչի վերցնել ու ղրջ, եւ ինձ դուր չի գալիս, որ Նիկոլ Փաշինյանը կարող է թանկ բաների մասին շատ էժան խոսել, չասեմ այդ մասին, դուք ուզում եք ես ինչ-որ մեկի կամ իմ տեսակը ինչ-որ մեկին քծնվելով ապրի, ասացեք ինձ, խնդրեմ, Արարատ սարը ինչ արժեք ունի, ոչ միայն հայի համար, այլ ամբողջ աշխարհի համար, դա մարդկության սկիզբն է խորհրդանշում, այդտեղ է կանգ առել Նոյի տապանը, ժամանակին այն եղել է Հայաստանինը, հայոց աշխարհինը, հիմի Հայաստանինը չի, եւ Թուրքիան ասում է, ախպեր, մեր սարը ձեզ խորհրդանիշ ինչու եք սարքել։ Թուրքիան ճիշտ է ասում, մենք պիտի մտածենք, բայց այդ մատուցումը, որ մատուցում է Նիկոլ Փաշինյանը, այնքան էժան է, այնքան տգեղ, այնքան անհասկանալի եւ այնքան ցածրակարգ, որ մարդ զզվում է։ Իմ ասածը բոլորին հասկանալի է, այո, ինչու սարքեցինք խորհրդանիշ, գանք հայտնի հռչակագրի, երբ հռչակագիրը հռչակվեց Հայաստանի Հանրապետության անկախ պետությունը, մեր երազանքները, SN-ը, հիշելով մեր պատմական անցյալը եւ այլն, հետո սահմանադրություն էր գրվում, չգիտես ինչու Վազգեն Մանուկյանի թևը եւ Լևոն Տեր-Պետրոսյանի թևը, Վազգեն Մանուկյանի թևը ուզում էր անպայման, որ այդ հռչակագիրը լինի սահմանադրության հիմքում։ Ասացեք ինձ, խնդրեմ, քանի կոպեկ արժե դա։ Քանի կոպեկ արժեր դա մենք շուտ պիտի փոխեինք։ Չի կարող սահմանադրության հիմքում լինել հռչակագիր։ Չի կարող, ուղղակի, բայց մենք այսօր փաստի առաջ ենք կանգնած։ Բայց դա էլ մի կողմ, Նիկոլ Փաշինյան, Ադրբեջանի սահմանադրությունում այդ դրույքները կան։ Նրանց միջևորս խոսում են, չգիտեմ, ինչ որ արևմտյան թե արևելյան Ադրբեջանի մասին։ Բա դուք լեզու չունեք, թե միայն կարող եք գորգորալ մետրոյում մի կնգավոր, ասեք, որ գիտեք ինչ, խաղաղություն մենք ուզում ենք, խաղաղությունը պարտադիր է, դուք ձեր տարածք ունեք, մենք մերը, բայց այդ ձեր սահմանադրությունից հանեք։ Եկեք փոխադարձ հանենք։ Մեզ էլ պետք չի, բայց եթե ձեզ պետք է մեր տարածքը, դուք գալատ եք արել։ Ինչքան կարելի է խեղճուկրակ, եթիմի տեսքով գնալ, վաստալ, ասել, լռել, մենք մեր սահմանը, դուք ձերը։ Այս ինչ ունենք այս Հայաստանը,
աշխարհի կենտրոնն է բոլոր հայերի համար։ Բայց մեր արժանապատվությանը չենք թողնի, որ մոտ գաք։ Այս տրամաբանությամբ խոսելու փոխարեն խիղճ ու կրակ, եթիմի պես, չգիտեմ, կրթությունը մոդա է, փողոցով աղբեք գրում, մոդան գլխներիդ կպչի եւ խոսում ու շարունակում եք։ Բա հարգելի ունկնդիրներ եւ ոչ հարգելիներ, ովքեր լսում են, որպեսզի մի կեղտոտ բան շպրտեն։ Բա ձեզ չի հետաքրքրում դա։ Բա ուզում եք, որ ես լռեմ այս մասին։ Ինչ է թե, ասենք թե Սերժից մի քիչ լավն է Նիկոլ Փաշինյանը։ Չի լինում այդպիսի բան։ Եթե մենք ուզում ենք, որ մեր երկիրը առաջընթաց ունենա, մենք պիտի լավին լավ ու վատին վատ ասենք։ Եվ ամենևին հետույք մտնելով չզբաղվենք, հասկանում եք։ Չգիտես ինչու, մեր մեջ արմատացել է, որ պաշտոնյա է, ճիշտ է, չէ, կարող է սխալ լինել։ Եվ պետք է դա ասել։ Վայ այն պետությանը, որտեղ այդ մասին չեն խոսում։ Վայ այն պետությանը, որտեղ համահունչ չի բանակդ, հետախուզությունդ, պատրաստվածությունդ, այն ինչ արեցին մեր գլխին։ Իրանի պես փակ երկրի բոլոր օբյեկտների տեղերը Իսրայելը գիտի, Իրանի նման փակ երկրի։ Պատկերացրեք ինչքան դավաճան ստահակներ ունեին, մեր ամեն ինչը գիտեին, առաջի 10 րոպեում Արցախի հոպը պայթեց, ոչ ևս եղավ։ Մենք մեր երկրի արժեքը չիմացանք ու չպահեցինք, որովհետև բոլոր այն զինվորականները, այդ թվում նաև այն հետախույզը, ամենայն հարգանքով, կանդազը և չկանդազները, բոլորդ գիտեիք, որ բանակում բոլորը գալիս էին տանելու, սկսած ենթասպայից։ Կներեք, մարդ չեղաք, ձայն չհանեցիք, տարիներ շարունակ լռեցիք, լափին մասնակից եղաք, դավաճանությանը հետևաբար մասնակից եղաք։ Այդ որ հետախույզ էիք, լավ գիտեիք, որտեղ ինչ կա։ Լավ գիտեիք, որ երբ տագնապ էին տալիս, Զորամասից դուրս եկող 20 մեքենայից 15-ը չէր հասնում առաջնագից։ Որովհետև լափած էր, քանդած էր, ծախած էր, եւ այդ ամբողջը արվում էր բարձր հրամկազմի իմացությամբ։ Բայց ինչին պիտի պատրաստ լինեիք, բայց դուք այսօր որ ասում եք լավագույնն ենք եղել, ձեր լավագույնը ում էր պետք, երբ ժամանակին ձայն չհանեցիք։ Այդ ձայն չհանելու արդյունքում մենք կորցրեցինք։ Հիմա էլ ինձ եք ասում ձայն մի հանիր, ոչինչ, դու որ հիմա սրանց բան ես ասում, թշնամու ջրաղացին ես ջուր լսնում Քոչարյանի էսի, չէ։ Թշնամին մեր մեջ է։ Եթե մենք չենք ասում, չենք պահանջում, ոչինչ չենք ստանում, կամ ստանալու ենք Արցախ 2։ Այս անգամ Հայաստանի տեսքով։ Հայրենիքը սիրելու է, քար առ քար։ Հայրենիքի վրա չպիտի միզես, հայրենիք քեզ ամեն ինչ տալիս է, հողդ ամեն ինչ տալիս է։ Եվ չպիտի պարզապես տրորես ու չմտածես դրան ինչպես պաշտպանես։ Ինչպես պահանջես, որ այսպես անի, չեք անում, չեք արել, շարունակում եք խունջիկ գալ, դա վատ է, բայց այսպես էլ չի մնա, ամեն ինչ լավ է լինելու, կհանդիպենք։